passing größer oder wie ich komme mit dem Channel. Հետագայում արդեն ինքներս դարձանք մարտերի մասնակից։ Քան տարեկան եք ներող։ Քանի հոգի եք եւ քանի տարեկան եք։ 74 թիվ, 5 թիվ, 6 թիվ, մի հոգի եւ 3 թիվ։ Այդպես 14-15 հոգի 90 թվից եղել ենք։ Իսկ 16-18 տարեկան, 15-16 տարեկան, հա։ 16-16, հետո հետագայում հլվիչեր հիմա մեծերը, որ տեսնում են, ասում են ճտերից էս ինչ է, մինչև հիմա հլը ճտեր են ասում, որ թե... Քանի ստեղիք ճտերի ջոկատում քանի ստեղիք? Կոնկրետ մեր տղեկով, մեր տանիքակիցներով 14 հոգի է ճկատում։ Կորուստ ունեցանք են ճոկատում։ Կորուստ ունեցանք մեր ցուլը, Զովրաբյան Արմանը, զոհվեց 94 տվի ապրիլի 11-ի մարտակերտում մատավիսկի ազատական ժամանակ եւ պատերազմից հետո արդեն բոլոր մատերի մասնակցած մեկ տղեկից մեկը 95 տվին Գարեգին։ Ասացի կարողանակ ամայ։ Բայց ինքն էլ պատերազմից հետո ինֆարկտից մահացավ, շատ անսպասելի։ Երկու, ես վերջերս էլ մեր Ալեքսանդրյան արդեն յոժը։ Իմացության պատճառով, այսինքն 14%-ից 11%-ը դեռ կա։ Ինչ խնդիրներ է ձեր աչքեր դրված, կռվել, թե օգնել, թե չգիտեմ, ինչ էի կարող ասել, ամեն ինչ շատախոսել։ Ասկան չէ, խնդիրը դրված է առասարակ այն շրջանում, ես հիմա ավելի շատ վատ եմ զգում, շատ դառնելի Երևանից, որտեղ ես միշտ խնդրում եմ, ես ընդհանուր երկեր եմ գնում երկու ազատամարտի մասնակցելը ոչինչով չի կարելի ես մասնակիցներից, եւ ընդհակառակը ես մասնակիցներից երեթե բոլորից քիչ եմ եղել։ Բայց մեր խնդիրները այն ժամանակ, որ դրված էր, առաջին խնդիրը չլուսաբանվել որպես ինչ-որ նոր ծանոթ, դա արդեն մեր մենք էլ ենք հասկանում, որ դա առաջին կարևորն է, որտեղ լուսաբանվում եւ այնպես ճոխությամբ ներկայացվում են հիմնականում նրանք, ովքեր ոչինչ չունեն։ Եվ մեր խնդիրներն են, որ կյանքում զինվորական հարկուստով Երևան քաղաքում չէր եղել, թեպետ բացառություններ եղել են, ընդհանրիկ բանի համար պետք է եղել նկարվելու դակումենտը մտավել ենք, բան այսպես բացառություններ եղել, բայց հիմնականում մենք հուսափել ենք քաղաքում մեր տղաներից մեկի հարևանը, մտեր իմ հարևանը տեղյակ չէ, որ ինքը պատերազմի մասնակից։ Այդ օրերի ամենաուրախ ու ամենածանր օրը ինչ է հիշում։ Ամենայն դեպս մենք, որ հավաքվում ենք տղաներով, միայն հումորով օրերն ենք հիշում եւ հումորից բացի ոչինչ չենք հիշում։ Նույնիսկ դաժանության այդ երևույթները մեզ համար ինչ-որ որևէ հումորի հետ հպման պահին են հիշում։